Նշանը այստեղ աշխատող մարդկանց է սկան։ Հաջորդ հաստատները Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունն է։ Որոշների մոտ կարող է հարց առաջանալ, թե այս պահանջով նաև ունենալով համորոշակի շփումների ինչու ենք նման հրապարակային պահանջ ներկայացնում, որովհետև նախ և առաջ ուզում եմ արձանագրել, որ նախորդ ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության իշխանությունների, կոնկրետ նաև արտաքին գործերի նախարարության կողմից գերիների, պատանների հարցը միջազգային հարթակում բարձրացնելու առավել ակտիվ քայլեր ենք ակնկալում։ Մասնավորապես այսօր նաև լրատվամիջոցների հետ խոսելիս նշվել է, որ արդյոք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանը պատե առիթը չէր սրա մասին խոսելու, և ես նորից ուզում եմ խորին համոզմունք հայտնել, որ այո, հենց այդ պատե առիթն էր, որ պատանների, գերիների և ոչ միայն դա, նաև Արցախի ժողովրդի այլ իրավունքների մասին բարձրաձայնելու համար կարևորագույն հարթակ էր, որը ցավոք սրտի չի օգտագործվել։ Եվ նաև դրանով է պայմանավորված, որ մեր ակցիայի հասցեատերերի շարքում մենք նաև ներառել ենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը, որովհետև համոզված ենք, որ աշխարհի որևէ այլ երկիր նույն շահագրգռվածությունը չի կարող դրսևորել, քան մայր հայրենիքը հայերի իրավունքները առաջ մղելու պաշտպանելու հարցում։ Եվ բնական և տրամաբանական է, որ մեր պահանջների առաջնային հարցեատերը հենց պետք է լինեն նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որոնք ցավոք սրտի այս օրերին այդ ուղղությամբ ակտիվ աշխատանք չեն տանում։ Դեմ չեմ ասում, որ բացի պատանների, գերիների և անհետ կորածների հարցերից ակնկալում ենք նաև, որ Ադրբեջանի հետ ընթացող բանակցություններում կարևոր քննարկման հարց դառնա նաև Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի հարցը։ Սա կարևորագույն հարց է, որ արձանագրված է նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի կողմից կայացրած որոշմամբ, և ուղղակի անտեսել 150 000 մարդու խախտված իրավունքները և դա չբերել օրակարգ, կայուն խաղաղություն կամ երկարաժամկետ խաղաղություն ապահովելը ուղղակի անհնար է դառնում։ Եվ այստեղ ևս, որպեսզի չընթերցեմ նորից նամակը, ուզում եմ երևարված, պատանդարված անձանց, անհայտ կորած անձանց հարազատների անունից դիմել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին, նախարարության բոլոր պատասխանատուներին, Հայաստանի Հանրապետության իշխանություններին, պահանջելով, հորդորելով, որ COP29-ը միջոցառման նախաշեմին հանդես գան Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների պատանդարված անձանց անհապաղ ազատ արձակման պահանջով, և օգտագործել երկում և բազմակում դիվանագիտության բոլոր հնարավորությունները այս կարևորագույն առիթը օգտագործելու և այս խիստ կարևոր հումանիտար հարցի լուծմանը հասնելու ուղղությամբ։ Սա է այն պահանջը, որ այսօր մեզ միավորել է այստեղ։ Այստեղ են և հարազատները, այստեղ են երկրորդ մեր հայրենակիցները, որոնց ընդհանրական պահանջը կայանում է դրանում։ Ես քիչ հետո նամակ